Տիգրանի ճակատագիրը, վստահ եմ, յուրաքանչյուր քաղաքացի ամեն առավոտ արթնանում է ու այդ հարցն է տալիս՝ արդյոք գտան այդ երեխային, թե ոչ։ Դուք ինչ վարկածներ ունեք, ինչ կարար տեղի ունենար երեխայի հետ։ Մեկն ասում է, որ տարածքում շատ գայլեր կան, չի բացառվում, որ գայլերը տարածքն են, մյուսն ասում է, ընտանիքը իհարկե վատ իրավիճակում է ապրում, անուշադրության է մատնել երեխային, մյուսն ասում է, վստահաբար կարող է գնացել ընկել է Սևանը, այսպիսի դուք ինչ վարկած ունեք, պարոն Սարգսյան։ Տեսեք, ես որևէ վարկած առաջ չեմ քաշի, բայց չեմ բացառում, իհարկե մենք արդեն չենք բացառում որևէ վարկած։ Բոլոր վարկածներով ուսումնասիրություն է իրականացվում։ Այսօր նոր տվյալներ չունեք, ինչ են արել։ Քիչ առաջ ստացել եմ օպերատիվ տվյալ, որ նորից շարունակվում է որոնողական աշխատանքները, բայց որևէ նորություն չունենք։ Իսկ ներողություն, մի հարց, ճիշտ է, այս իրավիճակում շատերը կհամարեն տեղին չի, բայց ընտանիքի անդամների ներգրավվածությունը հնարավոր երեխայի ճակատագրի մասով դուք տեսնում եք, որ հնարավոր է, որ ընտանիքը այդ դեպքում ինչ-որ միջամտություն կունենա։ Ես ինձ թույլ չեմ տա այդպիսի բանի պատասխանել, թույլ չեմ տա որևէ կարծիք հայտնել, դա իրականում բարոյապես էլ ճիշտ չի։ Կգտնեն երեխային ըստ ձեզ։ Անում ենք ամեն հնարավորը, ներգրաված է պետական ու համայնքային բոլոր միջոցները, որ կարողանանք գտնենք։